կան թանկացումներ, բայց գիտեք, ինչ ես այսպես եմ կարծում, որ գիտեք, այն հումքերը, որոնք մեր մոտ այն արտադրողները, որոնք հումքը ներկրում են, դոլարի կուրսի հետ կապված, այդ փոփոխությունները կլինեն անպայման, որտեղ իրենք դրանով են գնում, արդեն պիտի թանկացնեն։ Տեսեք, որոշ ես վերցնեմ մսամթերքի ոլորտը, որ գիտեք, բավական կանոնակարգված է, եթե համեմատում ենք, ասենք Ռուսաստանի հետ, մեր միս մսամթերք, երշիկեղեն եւ այլն, դրանք նորմալ է եւ որակը ստուգում ենք, նորմալ վիճակի է, բայց նրանք բավականին հումքանյութեր ստանում են արտասահմանից։ Եթե դոլարով են գնում, եթե դոլարով են գնում, ուրեմն գինը կարող է տատանվել, անպայման կարող է իջնել, բարձրանալ եւ այլն։ Հիմա, օրինակ, ասենք հենց մսամթերքի շուկան մեր կազմակերպության կողմից մենք ուսումնասիրություն ենք կատարել արտադրության ոլորտում էլ, գիտեք, դա արտադրությունից է գալիս հետո թանկացումը։ Եվ արտադրության ոլորտում, ասենք մսամթերքի վերաբերյալ կարող եմ ֆիքսել, ասել, որ խոզի միսը թանկացել է։ Իրենք գնում են թանկ գնով, եթե ժամանակին գնում էին 1500-ով, հիմա 2200, 3200 է դառել։ Բնականաբար արդեն ինքնարժեքը բարձրացավ, որտեղ հումքը բարձրացել է։ Հավի գինը նույնպես իրենց համար դեռ մենք շուկայում դա չենք զգում։ Թանկացել է, որովհետև դե մենք մեր թռչնաբուծության հարցով ինքնաբավ ենք մենք, բայց երբ որ գնում են մերոնք արտասահմանից, մեր արտադրողները, Եվրոպայում, քանի որ թռչնի հիվանդություն եղավ, արգելվեց թռչնամիս այնտեղից ներմուծել, այդ դեպքում արդեն մերոնք ներմուծեցին այլ երկրներից, էլի եվրոպական որոշ հայտնի երկրներից, Եվրոպայում արգելված էր եւ բարձր գնով եկավ արդեն, որտեղ նրանք էլ օգտվելով առիթից, որ ինչ որ են չեն թողել, իրենք էլ ազատ շուկայական հարաբերություններ են։ Հիմա բանի թռչնի միսն էլ եւ խոզի միսը թանկացել է, պատճառները, ուրեմն թռչնինը հասկացաք ինչով էր, իսկ մենք երշիկեղեն նաեւ թռչնի միս է օգտագործում դրա մեջ, պետք է որ թանկանա դա։ Մյուսը խոզը ինչով է պայմանավորված, խոզի միսը մեր հայկական խոզի միսը ընդհանրապես շատ լավն է եւ ընդհանրապես մեր միսը շատ համեղ է, բոլորն են ասում, ես մի քիչ օրինակի կարգով ասեմ, ես ունեմ ուսանողներ Պարսկաստանից, Սիրիայից եւ այլ տեղերից, որոնք այստեղ որ սնվում են մեր մսով, ասում են ստեղի մսի համը այլ է, շատ համեղ է։ Եվ Պարսկաստանի որոշ տեղերում է միայն համեղ միս լինում, ընդհանրապես լավ է չի իրանց մսի համը։ Եվ դե հիմա գիտեք ինչ, ուրեմն պետք է զարգ տանք դրանց արտադրությանը։ Օրինակ, ինչն է պատճառը, որ խոզի միսը շուտով կթանկանա, կարող է հասնել մինչև 3000-ի կանխատեսումներով, այդպես ենք ասում։ Որպեսզի դա չլինի, կարծում եմ, կառավարությունը պետք է խթանի դա, որովհետև գլխաքանակը քիչ է։ Հիմա Հայաստանում այդ խոզի մսի գլխաքանակը քիչ է, իսկ եթե արտադրողը ուզում է օգտագործել այդ թարմը, իսկական եւ ստուգված թալ մեր ֆերմերներից գնաց միսը, ուրեմն պետք է խթանել այդ արտադրությանը, որտեղ մարդիկ մի կերպ են քաշում, զգում են, որ ավելի լավ է փակվեն չաշխատեն։